Հարքորը որդուն և Սուրբ Հոգուն, ամեն։ Այսօր պետք է խոսենք մի նյութից, որի այդ նյութը շատ ես վերջերս շատ եսպես մանիպուլյացիաների և սպեկուլյացիաների ուրեմը առիթ է տալիս, ես նյութը աշխարի վերջի և նրա նշանների մասինը։ Աշխարի վերջը շատ հետաքրքրում է մարդկանց, մանավանդ քանի ես ժամանակները երկարում են և տեսնում ենք, որ աշխարի վերջը իրոք մոտենում է, և մի քանի նշանների իհարկե տալիս է Քրիստոսը աշխարի վերջի նշաններից, բայց ամենակարևոր բանը, որ մենք պետք է հիշենք, սա է, որ Հիսուսն ասում է, գալու եմ այն ժամանակ, երբ որ չեք սպասում, երբ որ ոչ մեկ չի սպասում, այսինքն իր գալուստը լինելու անսպասելի։ Եվ ժամեր նշելը, ժամանակներ նշելը, տարիներ, օրեր և այլն, սա Քրիստոսի ասացի ուղիղ հակառակն է, ուղիղ հակառակը։ Աղանդավորներ կային, որոնք նշում էին այս տարի, այն տարի, և իրենց ուղափառ եկեղեցին, այսինքն առաքելական մեր եկեղեցին, որ ասում էր, ոնց եք նշում, օրինակ Եհովայի վկաները ասում էին, որ 1914 թվին Հիսուսը գալու է, այնպես տպել էին բանեն արել, ես վերջը ես չեմ հիշում, ես վերջը ես ասելով մի 10 տարի առաջ, ես ինչ կորեական եկեղեցի ասում էր 2005 թվին գալու է, իրանց որ ասում էին, չէ որ Հիսուսը ասում է, չգիտեք, ասում է գրված է, չգիտեք օրն ու ժամը, բայց տարին մենք գիտենք, իսկ Աստծո խոսքը կարելի է ամեն ձևի մանիպուլացնել, բայց Հիսուսը, որ ասում է օրն ու ժամը, չի նշանակում, Հիսուսի միտքը սա է, որ ոչ մեկ չգիտի երբ եմ գալու, ոչ թե օրն ու ժամը ասում, որ մենք տարին հաշվարկենք։ Եվ այսպես, այսինքն կարելի է, այսպես մարդկային մտքի ճարպկությունով ինչ-որ բաներ անել, բայց Աստծո խոսքը չի անարգվում, այդ մարդիկ իրանք իրենց խայտառակ են անում, ոչ մեկ չի կարող Աստծուն ծաղրել, հապա ով ինչ ցանի, նա էլ կհնցի։ Ուրեմն ամենակարևոր բանը, որ ուզում ենք հիշել այսօր, սա է, որ Քրիստոսի գալուստը լինելու անսպասելի, այն օրը, երբ որ մենք չենք սպասում։ Սակայն ձեզ փոխանցեմ մեր հայրերի արքայական ճանապարհը, սրբերը միշտ են ասել, իրանք այդպես ապրել են և փոխանցել են մեզ, ասել են ամեն օր այնպես ապրիր, կարծես թե քո կյանքի վերջին օրնը։ Եթե մենք իրոք չգիտենք երբ է գալու Քրիստոսը, հնարավոր է հենց այսօր է գալու, չէ՞, և այդպես պետք է ապրենք։ Եվ հայրերը ասում են, երբ որ առավոտյան արթնանում ես, այնպիսի միտք ունեցիր ուղեղիդ մեջ, որ կարող է չմտնես անկողին այսօր։ Իսկ երբ որ մտնում ես անկողին երեկոյան, գիշերը, այնպիսի միտք ունեցիր, որ կարող է առավոտյան անկողնուսդ վեր չկենաս։ Այսինքն ամեն պահ մենք պետք է սպասենք Քրիստոսի գալստին։ Եվ Հիսուսը, որ ասում էր, անսպասելի եմ գալու, գողի նման եմ գալու, ոչ մեկ չգիտի երբ եմ գալու, ուզում էր, որ մենք միշտ պատրաստ լինենք Աստծո գալստյանը, միշտ պատրաստ լինենք։ Եվ այս նյութը արդեն պատրաստել էի, գրել էի թղթի վրա, թե ինչ հատվածներ պետք է կարդամ բան, և երեք կարդում էի հայրերից մեկի, Դիոնիսիոս Ալեքսանդրացու, որ իրա ժամանակակիցները կոչել են Դիոնիսիոս Մեծ, այդ ամենածանր քրիստոնեական տարիների այդ հալածանքների հայրերից է Ալեքսանդրիայի, և իրան հարց էին տալիս հայտնության գրքից, ասում էին այս հայտնության գիրքը կարող է առաքյալը չի գրել, գնոստիկներն են գրել, բան ինքը ասում էր ոչ, հաստատ Հովհանես առաքյալն է գրել, բայց ես ոչինչ չեմ կարող մեկնեմ, իմ խելքը չի կտրում, որովհետև ասում էր դա խորհրդապաշտական, խորհրդա այսպես բաներով, պատկերներով գիրքա և վերջի ժամանակների մասին է, ես էլ այդպես խելքս չի կտրում, այդ գրքից ինձ հարց մի տվեք, բայց թող լինի Աստծո խոսքի մեջ, որովհետև Աստծո խոսքն է և Աստծո բանն է։ Եվ իրոք ժամանակի ընթացքում, երբ որ նայում ենք հայրերի բանը, այս աշխարի վերջի նշաններից և այլն, շատ հետաքրքիր բաներ կա, տեսնում ենք, որ նույնիսկ ամենամեծ սրբերը,
որոնց անունները տամ կզարմանակ, շատ այդպես տարօրինակ, որոշ տարօրինակ մեկնություններ ունեն աշխարհի վերջի մասին։ Օրինակ սրբերից մեկը ասում է Պողոս Առաքյալի, աշխարհի ամենամեծ սրբերից մեկն է, եկեղեցու վարդապետներից մեկը։ Ասում է, ի՞նչն է խանգարում ների գալուստին։ Եվ ասում է, պատասխանը սա է, որ հռոմեական կայսրությունն է խանգարում ների գալուստին։ Աստված հատուկ թույլ է տվել, գիտեք, Աստված հատուկ թույլ է տվել, նույնիսկ աշխարհի ամենամեծ սրբերը սխալվեն, որպեսզի մենք միշտ հիշենք, որ Աստվածաշունչը այս գիրքն է։ Այո, մենք օգտվում ենք հայրերից, մենք օգտվում ենք սրբերի վարդապետությունից, իրանց մեկնություններից եւ այլն, բայց բաներ կա, որ Սուրբ Հոգին է գրել այս գիրքը, եւ Սուրբ Հոգին, եթե հարմար չգտնի, ոչ մի սուրբ երկնքից հրեշտակել գա, չի կարա մեկնի։ Եվ այդ հայրերը, սրբերը, որոնք Սուրբ Հոգով լեցուն են եղել, մեկնել են այնքան, ինչքան որ Սուրբ Հոգին թույլ է տվել։ Իսկ աշխարհի վերջի մասին թույլ չտվել են ժամանակները, որովհետև դեռևս սխալ կհասկանային եւ սխալ մեկնություն կանեին։ Այսպեսի բաներ շատ կա, բայց ես ուզում եմ հենց բուն Աստվածաշնչից կարդամ մի հատ ավելի հսկա Սուրբի մասին։ Դանիելի մարգարեություն 12-րդ գլխի 8-ից 10-ը կարդանք։ Լսեցի, բայց չհասկացա, եւ ասացի, ով Տեր իմ, ինչ պիտի լինի սրանց վերջը։ Եվ նա ասաց, գնա Դանիել, որովհետեւ այս խոսքերը փակված եւ կնքված են մինչեւ վերջի ժամանակը։ Շատերը պիտի մաքրվեն ու սպիտակեն, կրակով փորձվեն, իսկ ամբարիշները պիտի ամբարը ստանան, եւ ոչ մի ամբարիշ չպիտի հասկանա, բայց իմաստունները պիտի հասկանան։ Դանիելը Աստծո ամենամեծ մարգարեներից մեկը, մարգարեություն աստանում, հայտնություն աստանում, եւ ասում է, ի՞նչ է նշանակում։ Աստված Դանիելին ասում է, դու չես հասկանա, էսի գրի, կնքի, քո գործը չի, վերջի ժամանակներում կբացվի։ Դանիելը ինքը չէր հասկանում, ի՞նչ հայտնություն է ստացել։ Մի հատ էլ կարդամ, որ չասեք Վարդան եղբայրը իր գլխից բաներ է հորինում։ Լսեցի, բայց չհասկացա, էս Դանիելն ասում էլի։ Ու ասացի, ով Տեր իմ, ինչ պիտի լինի սրանց վերջը։ Եվ նա ասաց, գնա Դանիել, որովհետև այս խոսքերը փակված է, կնքված է, այսինքն քո համար փակը, կնքված է։ Մինչև վերջի ժամանակը, այսինքն մինչև աշխարհի վերջը, վերջի արդեն երբ որ աշխարհի վերջը մոտենա, այն վաղ կբացվի եւ այն մարդիկ, որոնց պետքա, կբացվի եւ կասեն։ Բայց տեսեք մի նշանա ցույց տալիս, ասում է, շատերը պիտի մաքրվեն ու սպիտակեն, կրակով փորձվեն, իսկ ամբարիշները պիտի ամբարը ստանան, եւ ոչ մի ամբարիշ չպիտի հասկանա, բայց իմաստունները պիտի հասկանան։ Մի հատված էլ կարդանք Աստծո խոսքից։ Արդեն հայտնության գրքի մեջ Տերը կամ այդ հրեշտակը, որ ուղարկված էր Տիրոջ կողմից, ասում է Հովհաննեսին. այս գրքի մարգարեության խոսքերը մի կնքիր, որովհետև մոտ է ժամանակը։ Տեսեք, արդեն Քրիստոսի գալուստից հետո մոտ է ժամանակը։ Նա ով անիրավ է, թող այլևս անիրավ լինի։ Նա ով կեղտոտ է, թող այլևս կեղտոտ լինի։ Նա ով արդար է, թող այլևս արդար լինի։ Եվ նա ով սուրբ է, թող այլևս սուրբ լինի։ Ահա ես շուտով գալիս եմ, եւ իմ վարձքը ինձ հետ է, որ յուրաքանչյուրին հատուցեմ իր գործերի համեմատ։ Վերջի ժամանակների համար Հիսուսը ասում է Հովհաննեսին. այս գրքի մարգարեության խոսքերը մի կնքիր, որովհետև մոտ է ժամանակը։ Ուրեմն, երբ որ ժամանակը գա, երբ որ ժամանակը մոտ է եւ արդեն մոտ է, Տեր Հիսուսը այսպիսի մի բան ասում. Ինչքան որ ժամանակները մոտենան, ինչքան որ նրա գալուստը մոտենա, ավելի պետքա զատվի ճշմարիտ հավատացյալը կեղծ հավատացյալից։ Նա ով անիրավ է, թող այլևս անիրավ լինի։ Ինչ որ մի պահ է գալիս, երբ որ մարդը անիրավություն է գործում, ինչ որ մի պահ է գալիս, որ հետ դարձի ճանապարհ չի լինում, ոնց որ ընկնում է այդ հորձանուտի տակ և գնում է։
ինչ որ պահա գալու նոյի տապանի դռները որ փակեց է Տեր Աստվածը դրսից, էլ հնարավոր չի մտնելու։ Դեռևս դռները բաց են, դեռևս քարոզվում է Աստծո խոսքը, դեռևս քարոզվում է ապաշխարություն, բայց ինչ որ պահա գալու, որ այսպես լինի, ով որ անիրավ է, թող այլևս անիրավ լինի, ով որ կեղտոտ է, թող այլևս կեղտոտ լինի, էլ մաքրություն չի լինելու։ Նա ով արդար է, թող ավելի արդար լինի, նա ով սուրբ է, թող այլևս սուրբ լինի։ Ահա ես շուտով գալիս եմ, իմ վարձքը ինձ հետ է, որ յուրաքանչյուրին հատուցեմ իր գործերի համեմատ։ Երբ որ առաջի դարի քրիստոնյաներին ասում էին Հիսուսը պիտի գա, ուրախանում էին մարդիկ, ասում էին Մարանաթա, այո թող գա, Տերը մոտ է, փառք էին տալիս Աստծուն, Հովհաննեսն էլ ասում, ամեն արի Տեր Հիսուս Քրիստոս, շուտով արի։ Այսօրվա մեր քրիստոնյաները, որ ավելի ենք մոտեցել Քրիստոսի գալուն, վախում են Քրիստոսի գալստից և հարցնում ենք վախենալու բաներ, մենք որ ճամբարներ ենք անում, երեխեքը հիմնականում հարցնում են Սատանայից, ներից, Քրիստոսից շատ քիչ են հարցնում, Աստծուց շատ քիչ են հարցնում։ Ասեմ, այ երեխեք, այս Աստծո խոսքը գրվել է, որ մենք Աստծուն մոտենանք, Աստծուն ճանաչենք, ճիշտ է, Սատանայի մասին էլ բաներ կա գրված, բայց շատ քիչ, Աստված հատուկ քիչ է գրել, որ քիչ զբաղվենք Սատանայով, էլի Աստծով զբաղվենք, Աստծուն մոտենանք։ Ասում են, նայեք ձեր հավատի առաջնորդին Հիսուս Քրիստոսին, մենք Հիսուս Քրիստոսին թողած ֆռում ենք Սատանային ենք դայմանտակ, որտեղ մեր ներսը կեղտոտ է, վախում ենք, և ուզում ենք իմանանք Սատանայի մասին շատ բան, որ Սատանային ֆռցնենք, էլի, երևի, ամեն դեպքում այդ վախը կա մեր սրտի մեջ։ Եվ հիմա, որ Հիսուսը ասում է շուտով գալիս եմ, շատ քչերս կարող ենք ասել, այո, ամեն, արի Տեր Հիսուս Քրիստոս, որտև գիտենք մեր ներսի ինչը։ Նշաններ տվել է Հիսուսը, շատ նշաններ է տվել, բայց ես ուզում եմ կարդանք այն նշանների մասին, որ վերջի ժամանակներին պետք է լինի, որպեսզի ամեն մեկս քննենք մեր անձը։ Այս էլ իմացիր, որ վերջին օրերում չար ժամանակներ պիտի գան, որովհետև մարդիկ պիտի լինեն ինքնասեր, ես այսօր ասում են էգոիստ, մարդիկ պետք է լինեն ինքնասեր, արծաթասեր, փոխսիրող, ամբարտավան, հպարտ, հայոյիչ, ծնողներին անհնազանդ, ապերախտ, անսուրբ, առանց բնական զգացումի, մեկ ուրիշ տեղ ասում է անգութ այս հատվածը, անհաշտ, բանսարկու, անժուշկալ, դաժան, բարունդ, շնամի, մատնիչ, հանդուգն, գորոս, ավելի հաճույքներ սիրող, քան աստվածասեր, աստվածպաշտության կերպարանքը ունենալով, բայց դրանում եղող զորությունը ուրանալով, այդպիսիններից ետ քաշվիր, որովհետև սրանցից ոմանք տնից տուն են մտնում և գերում մեղքով բեռնավորված տկարամիտ կանանց, զանազան ցանկություններով տարված, որ միշտ սովորում են, բայց ճշմարտության գիտությանը երբեք չեն կարողանում հասնել։ Պողոս առաքյալը գրում է Տիմոթեոսին. «Այս էլ իմացիր, որ վերջին օրերում չար ժամանակներ պիտի գան»։ Ուրեմն շատ քրիստոնյաներ այսօր ասում են վերջին օրերը ոնց որ լինի, այո, որտեղ չար ժամանակներ են եկել, չար ժամանակներ։ Եվ ում մասին է խոսում Պողոս առաքյալը, որովհետև մարդիկ պետք է լինեն ինչ մարդ, բոլոր մարդիկ և հավատացյալները նույնպես։ Մի օր մի հատ միջազգային կոնֆերենցիայի գնացել, չգիտեմ ինչ երեղե, ինձ խոս տվեցին, վերկացա և այդպես տարբեր եկեղեցիների ղեկավարներ էին միջազգային քրիստոնեական կազմակերպությունների, բան։ Աստի ժողովուրդ, ճառս չեմ ասի, երկու բառով իմաստի ինչ էր, ասում էի, ձեր եկեղեցիներին ուշադիր եղեք, ձեր եկեղեցիների անդամները, քրիստոնյաները, երբ որ
աշխարից գալիս են եւ այդ աշխարհիկ իրանց մեթոդները սկսում ակրիս եկեղեցին սպանել, եկեղեցին սկսում է մեռնել աշխարհիկանալ, հետո դուք որ այդ կազմակերպության ղեկավարներ եք, այդ կազմակերպությունը եկեղեցիներից է, չէ՞ իրանց անդամներ վերցնում։ Այդ անդամներին վերցնում եք, նույն ձևի այդ կազմակերպությունն է սկսում աշխարհիկանալ եւ քանի որ լուսնից մարսից չեն գալիս այդ մարտիկ աշխատելու ձեր մեջ։ Ուրեմն բան արեք, իհարկե ես սև եմ, իրանք սպիտակ էին, իմ մազերը սև է, իրանց է կյաժը, իհարկե չլսեցին, իրանք հարուստ էին, ես աղքատ, բայց ամեն դեպքում ես ասեցի այդ բանը, որ ինչ որ պետք է ասեի, վերջի ժամանակներում եկեղեցիներ պետք է աշխարհի կանա, այս բաները, որ գրած է, աշխարհի մարդկանց համար է գրած, գրած է նաև եկեղեցու մասին, որովհետև աշխարհի մարդը, որ դարձի է գալիս, գալիս է եկեղեցի, Եվ այդ աշխարհի օրենքները, աշխարհի մեթոդները, աշխարհի տրյուկները սկսում է եկեղեցում կիրառել։ Եվ իրան ներսը փոխանակ Սուրբ Հոգին աշխատի, աշխատում է այդ աշխարհի հոգին, ներրի հոգին, սատանայի հոգին, որը միշտ Քրիստոսին դեմ է։ Մարդիկ պետք է լինեն ինքնասեր, այսինքն էգոիստ։ Մտածում ենք, ես ինչ եղբորը, ես ինչ եղբայրը էգոիստ է, ես ինչ քույրը ինքնասեր է։ Լավ կլնի, մենք մեր մտքում ասենք, ես իմ համար ասում, Սուրբ Հոգին, ես էգոիստ եմ։ Արծաթասեր, մի հատ հարուստ ընկեր ունեմ, մի օր եկել էր մեր տուն գործով և բողոքում էր ինձ կյանքից։ Ասում էր, ով գալիս է, ասում է, զգում եմ, բաներ են խոսում, բայց ինձնից փող են ուզում, էլի։ Ուրիշ բաներ են խոսում բան, բայց ասում գիտեմ, որ փող են ուզում։ Սենց խնդում եմ քծից տակ, ասում բացի քեզնից, Վարդան ջան, ասում եմ, ինչ ունես, են ուզում, էլի Վարդիկ, փող ունես, հարուստ Վարդը պիտի փող ուզեն, ասում չէ, թող խորհուրդ ուզեն, ես իրանց լավ խորհուրդներ կտամ, ես հարստացել եմ, չէ, իրանց խորհուրդ կտամ, ասում իրանց խորհուրդ պետք չի, Վարդիկ հպարտ է, ինքն է ահավան է, Մարդը ոնց կարա խորհուրդ արծրի։ Փող ունես, փող ուզում էլի, իրան խորհուրդ պետք չի, ինքը ավելի խելացի է։ Մի խոսքով, այսինքն մենք կարող ենք մարդուն տալ, ինչ եմ այս օրինակը բերեցի, ինչի համար, կարող ենք մարդուն տալ, ինչ որ ունենք, հա, դրա համար պետք է տեսնենք, ինչ ունենք, ինչ է մեր ներսում, եթե մենք հպարտ ենք, գոռոզ ենք, ինքնասեր ենք եւ այլն, ինչ պդիտանք մարդկանց, մարդիկ մեր կողքից փախնելու են, ու երբ որ փախնելու են քրիստոնյաները կամ անհավատները մեր կողքից, մի զարմացեք, որովհետև մենք ինքնասեր ենք, արծաթասեր ենք, ամբարտավան, հպարտ, հայոյիչ, ծնողներին անհնազանդ, ապերախտ, անսուրբ, այս ցուցակը, որ կարդում եմ, իրոք վախենալու է, բայց գիտեք, հույս կա, որ մենք կարող ենք խոստովանել, օրինակ կարող ենք խոստովանել, որ մենք արծաթասեր ենք, կամ խոստովանենք, որ ամբարտավան ենք, եւ Աստծուն խնդրենք, որպեսզի ողորմի մեզ։ Մեր աղոթքը պետք է շատանա օրվա մեջ, քանի աշխարհի վերջը մոտենում է, մեր աղոթքները պետք է շատանա, կարճ-կարճ աղոթներ կարող ենք անել, էլի հայրերից ձեզ խորհուրդ, կարող ենք շատ կարճ աղոթք անել, օրինակ Տեր Հիսուս Քրիստոս ողորմիր ինձ, Տեր Հիսուս Քրիստոս օգնիր ինձ, Տեր Հիսուս Քրիստոս փրկիր ինձ, Տեր Հիսուս Քրիստոս հասիր ինձ, չգիտեմ վերջը, դուք արդեն հորին եք մնացածը, այսինքն կարճ, ժամանակ առ ժամանակ անընդհատ այս աղոթքը կարող ենք անել, Տեր Հիսուս Քրիստոս փրկիր ինձ, օգնիր ինձ, մխիթարիր ինձ, վերջ ով ինչ կարիք ունի, անընդհատ մենք պետք է այս բանը անենք, որովհետև դևերը ակտիվացել են, կատաղել են, քանի աշխարհի վերջը մոտենում է, սատանան կատաղում է, ուզում այսքան հնարավոր է շատ մարդ բան անի, կործանի, մանավանդ հավատի ընտանիքից, և որոշ դեպքերում հաջողվում է ցավոք սրտի։ Առանց բնական զգացումի, երբ որ ես հատվածը կարդում էի, ասում էի, հիշեցի, որ Հիսուսը ասում այս աշխարհի մարդիկ ավելի իմաստ ունեն, քան ստե լույսի որդիները, նայեք, մարդը, որ մի բանի մեջ է մտնում, գործի մեջ կամ ինչ-որ գործունեության մեջ, ամեն բան ուզում անի բնականից, որ բնական բանը ասենք, բնազդ իրան բրդում է նրան, որ այդ գործը հաջողություն բերի, որպեսի
ինքը հաջողվի։ Հիմա մենք եկեղեցու մեջ ենք, չէ՞։ Բնական զգացումը պետք է լինի մեր այն, որպես եկեղեցու անդամներ, որ օգուտ բերենք եկեղեցուն, օգտակար լինենք եկեղեցուն, եւ այս եկեղեցին, եթե շահի, կոնկրետ մեր այս փոքրիկ համայնքը, եթե շահի, ես էլ եմ այդ համայնքի մեջ, ես էլ եմ շահում։ Բայց այս բնական զգացմունքն էլ է կորը մեր մեջ, նախանձը, այս ամբարտավանությունը, հպարտությունը ցույց չի տալ, երբ որ տեսնում ենք մեր համայնքի մեջից, ինչ որ մեկը, ինչ որ գործունեությունա ծավալում, սկսում ենք նախանձել, ուզում ենք ամեն ինչ անենք, որ իրան լրացնենք, բան, եւ բնական այդ բանն էլ մեր մեջ չի աշխատում, գիտեք, որ սախարի մոգուտն է, եւ այլը։ Կամ մարդիկ երկար բարակ խոսում են հայրենիքից, հայրենասիրությունից եւ այլն, խոսում ենք, ճառ ենք ասում, հայրենիքի կենացն ենք խմում, բայց մեքենան քշելուց սիգարետը ծխում եմ, լուսամուտից շպրտում եմ դուրս։ Այդտենց հայրենիք սիրել է ալնում։ Ես ատում եմ իմ հայ, ես իմ մեքենան եմ սիրում, որ զիբիլը չեմ հավաքում մեքենայից մեջ, որտեղ շատ եմ սիրում մեքենան, բայց այդ բաները, պլաստիկ շշերը, բաները, մեկ էլ քշում ես մեքենան, շպրտեց։ Շատ շատ ա սիրում հայրենիքը, դրա համար այնպես շպրտում ա դուրս։ Այս էսպիսի այս անբնական զգացմունքներն ա, այս հայրենիքի հանդեպ սերը չի կարա քեզ մղի, որ դու կեղտոտ ես հայրենիքը, որոնց անբնական բան ա։ Նույնը եկեղեցու մեջ, եթե մենք Քրիստոսին ենք սիրում, մեր եղբայր քույրերին բնականից պիտի սիրենք, եթե չենք սիրում, ատում ենք, մեր մեջ անբնական զգացմունքներ ա առաջացել։ Որդից ա առաջացել, մտածենք, կիմանանք որտեղից։ Առանց բնական զգացմունքի, անհաշտ, չենք ուզում հաշտվենք, բանսարկու, անժուշկալ, դաժան, բարուն թշնամի։ Բանսարկու գիտեք ինչա, որ եղբայրների, քույրերի մասին անթատ բաներ ենք տարածում։ Բամբասանքը ուրիշ է, բամբասանքը նստում ենք, իրար հետ խոսում ենք, ես ու դու խոսում ենք Լևոնից, էսի բամբասանքն է, բանսարկուն ենա, որ ուզում եմ Լևոնի ոտի տակը փորեմ, այսպես ասած, հայրեն ասած, ու սկսում եմ տարածել իր մասին վատ լուրեր, բան, այս է բանսարկությունը։ Բամբասանքի մի քիչ ավելի զարգացած տեսակն է, այսպես ասած, անժուշկալ, այսինքն անզուսպ էլի, սրա մեջ ամեն ինչ ա մտնում, շատակերությունը, չափից դուս խմելը, չափից դուս հանգստանալը, ամեն ինչը, որ չափից դուս ա, սա անժուշկալությունն ա, եւ վերջի ժամանակների մարդիկս այդպիսին ենք։ Մենք կարող ենք տեսնել, ինչպես Սուրբ Հովհանես Ոսկեբերանը, ինչպես սպանիչ խոսքեր ա գտնում ես իր քարոզի մեջ, ասում ա, դուք ձեր էշերի, ձիերի, սմբակներ, այդ բաները, ինչ ա կոչում եք, հա, սանձերի վրա ոսկեզոծ ձեր անուններն եք գրում, ձեր կոշիկները փայլեցնում եք, ես ինչ եք անում, բան, բայց Քրիստոսը, ձեր կողքը Քրիստոսը սովից մեռնում, հա, այնտեղ երևի խոս, ասում են, ինչ Քրիստոս բանման, այնտեղ ասում ա, այ նախքատը, որ իրան փող չեք տալի, հացի փող չեք տալի, դա Քրիստոսն է, որտեղ Քրիստոսը ասում ա, ով որ ես սրանցից մեկին տա, ինձ տվեց, չէ, աղքատին տվողը Աստծուն փող ա տալի, գրված ա Աստծո խոսքի մեջ։ Եվ քանի որ Կոստանդնապոլսի պատրիարքներ, Կոստանդնապոլիսն էլ հռոմեական կայսրության մայրաքաղաքն էր այդ ժամանակ, այսինքն ամբողջ հարստությունը լցված էր այնտեղ, այնտեղի քրիստոնյաներն էլ շատ հարուստներ էին, շատ հարուստ էին բնականաբար, հետո թագավորներ, կայսրերն էին մտնում այդտեղ, բան, այդ եկեղեցի, եւ քարոզում ա, երիտասարդներին ասում եք ձեր կոշիկները, որ այնպես փայլացնում եք, բան, գալիս եք, այնպես ցույց եք տալի սաղին, բան, ոնց այսօրվա բանրով ասած, ես Nike եմ հագել, Adidas եմ հագել, այն ժամանակ ինչ որ այնպես եսի մինչեր են հագել, ասում ա, դրեք ձեր գլխին ձեր կոշիկները, մեկ էլ տեղ ծիծաղ, երևի ծիծաղում են էլի, որտեղ ասում ա, ծիծաղում եք, հա, բայց ես լաց, իմ լացն ա գալիս, ասում ա, այդ կոշիկը ինչի համար ա ստեղծված, որ ցեխի մեջ անցնեք, ցեխով անցնեք, չէ, ինչ չեք դուք տենց բան անում, վերջը, ուզում եմ ասեմ, սա անժուշկալությունն է, էլի, այսօր որ գար այս խեղճ մարդը տեսներ մենք ինչեր ենք անում, այդ դրանց սրբերի դասը կդասեր,
ումդեմ որ քարոզում էր այդ ժողովրդի։ Եվ մի տարբերություն էլ կար, երբ որ ինքը քարոզում էր, մեր մարդիկ լաց էին լինում, խփում էին երեսներին, կրծքերին, որտեղ ինքը նորից ասում է, լավ, լավ, մի խփեք երեսներին, լավ, մի խփեք ձեր կրծքերին, ոչինչ, աստված ողորմած է, եթե լաց եք լինում, ապաշխարում եք կների ձեզ, բան, աստված ողորմած է, սիրողը։ Այսօր մեր խոսքերից ոչ մեկ չի լացում, համ մեզնից է երևի, համ էլ ձեզնից, որ չենք կարողանում աստծո խոսքը լսել, որտեղ շատ հպարտ ենք անհնազանդ եւ անժուշկալ, անսուրբ, ապերախտ, դաժան, բարուն թշնամի, չենք ուրախանում լավ բաների վրա, բարի բաների վրա, սա է նշանակում բարուն թշնամի, այսինքն եթե տեսնում ենք մեկին մի լավ բան ա եղել, նեղվում ենք դրանից, բարուն թշնամի սա է, եւ բարի բաներին, եթե մեկը ինչ-որ միտեղ մի բարի բան ա լինում, մարդիկ կան, ուզում են ամեն ինչ անեն, որ էսի փչացնեն, եւ այդ մարդիկ կան քրիստոնյաներից մեջ, մենք տեսել ենք տենց բաներ, շատ-շատ, ցավոք սրտի, դաժանությունն էլ գիտեք, քրիստոնեական բան չի, սա սատանայական բան է, այս ինչ որ ես կարդում եմ, ինչ որ Պողոս առաքյալը գրել է, ուրեմն Տիմոթեոսին, սա բոլորը դիվային հատկանիշներ են, մատնիչ, հանդուգն գոռոզ, ավելի հաճույքներ սիրող, այսքան հեշտասեր, քան աստվածասեր, մատնիչ, այն ժամանակ, որ քրիստոնյաներին հալածում էին, շատերը մատնում էին, որովհետև օրենքներ կար, երբ որ մատնեիր քրիստոնյային, իր ունեսվածքը քեզ էր գալի եւ այլն, վերջը, մարդիկ այս բաների պատճառով մատնում էին, մենք տեսել ենք սովետի ժամանակ էլ, եղբորը եղբոր դեմ բան էր գրում, հարևանը հարևանի դեմ եւ այլն, մատնի չէին մարդիկ եւ այսպես ապրում էին երջանիկ, այս րոպեին մատնեցին դրան տարան, կարող է 10 օր հետո իրան տանեին, բայց այդ 10 օրը ինքը երջանիկ էր, որ իր ընկերոջը մատնեց եւ տարան Սիբիր։ Եվ այսպես մատնությունը զարգացավ մարդկանց մեջ։ Եվ այսօր մենք, որ սովետից եկած քրիստոնյաներ ենք եւ մեր ժառանգներին այսպես դաստիարակում ենք, նույն այս աշխարհի վերջի նշանների ժամանակ լինելու է, որ քրիստոնյաները մատնելու են իրար, եւ սա լինելու է չարի բանը, դրդումով իհարկե։ Հանդուգն, այսինքն անամոթ, էլի, այսօր վախոսկով, մարդիկ չեն ամաչում այսօր մեղ գործելուց, նույնիսկ բան են անում, եւ այնքան հանդուգն ու անամոթ են, որ այն մեղքերը, որ հստակ աստվածաշնչում գրած է, որ որպես մահացու մեղքեր, այսինքն որոնք գործողները երկինք չեն մտնի, այսօր ինչ-որ տենց հեքիաթներ հորինելով, տարբեր տեսակի բաներ հորինելով, այդ մեղքերը մտցրել են որպես բնական մի բան, եւ քարոզվում է եկեղեցիներում այս բանը, եւ երբ որ ես մեկի հետ խոսում էի այս թեմայով, ասում եմ, կարողա՞ դու մուսուլման ես ինձ, այսինքն մեղք չգործելը այսօրվա քրիստոնի համար մուսուլման լինել է նշանակում, հա, զարմանալի է, երևի մեզ մուսուլմանները կդատ են Դատաստանի օրը, այդտենց քրիստոնյաներից, գոռոզ, մեր ազգը ընդհանրապես գոռոզ ազգ է, ենք էլ այդ նույնիսկ ազգից ենք էլի, շատ ենք մենք գոռոզանում, չգիտեմ ինչերի վրա, ես նայում եմ, որ մենք քշում ենք գերմանական մեքենա, ճապոնական մեքենա, չէ, հագնում ենք թուրքական հագուստ, չգիտեմ էլ ինչ ասեմ ձեզ, լսում ենք ադրբեջանական երաժշտություն, ամբողջ հայ ազգը լսում է ադրբեջանական երաժշտություն, ճիշտ է, բառերը հայերեն են, բայց երաժշտությունը կլկլոցը բան լրիվ դասական, մեկ-մեկ արաբականին ա խփում, մեկ-մեկ էլ հնդկականին, բայց չգիտեմ, տենց Կոմիտաս կգա հիմա Մաքրի, թե որ գա, բան կանեն, կքշեն եսի մուր, բայց մեզնից գոհ ենք, թուրքերն ով են որ, ադրբեջանցիք ով են որ, նայեք մեր քարտեզին, կտենակ ով են, եվ ես գոռոզությունը մեր մեջ կա, մենք պետք է մեղագանք, մենք առաջի քրիստոնյա ազգը, այսօր լսում ենք, ես ադրբեջանական երաժշտություն դեմ ոչ մի բան չունեմ, իրանց ազգային երաժշտությունն է, սովետի վաղտել Բաքու էին լսում, միած ժամ կար, 6-ներ, 7-ներ, չեմ հիշում, ես Մարաշում ապրում, սեփական տները, սաղ շրջապատը, այդ Բաքուն մինչև քոք, այդ Մարաշից մինչև երրորդ մաս ձենը գալիս էր, այնպես բարձր էին լսում,
Ես ամեր մշակույթը, ինչի վրա ենք մենք գորոզանում։ Չգիտեմ, բայց գորոզենք։ Եվ մենք քրիստոնյաներով ենք գորոզ։ Ավելի հաճույքներ սիրող, քան աստվածասեր։ Այսինքն, եթե տեղը գալիս է հաճույքի եւ աստծո բանի մեջ, գործի մեջ, մենք ավելի ընտրում ենք հաճույքը։ Հավես չունեմ գնալու քարոզի, հավես չունեմ չեմ գնում։ Այս եկեղեցում քույրերից մեկը մոտեցավ ինձ, ասեց. Վարդան եղբայր, հլա հավաքվում եք, այսպես ասած մեր հին քույրերից էր, ասի հա, ասում եմ, նենց ենք ուզում, գանք չի ստացվում, ասում եմ, ամեն անգամ ինչ-որ բան ստացվում է, չի ստացվում, ասի չէր ստացվելու, քուր ջան, ասեց հա, ասի հա, ասեց բա ինչ անենք, ասի վեր կացեք եկեք, չի ստացվելու, միշտ չի ստացվելու, պետք է վեր կենալ գալ, ասում ճիշտ ես ասում, կգանք, բայց չեկավ։ Այսինքն ավելի հաճույքը հանգիստը սիրող, քան աստվածասեր։ Եվ ամենակարևոր բանը, ամենակարևոր աշխարհի վերջի ժամանակների քրիստոնյաների նկարագիրը, պատկերը, աստվածպաշտության կերպարանք ունենալով, աստվածպաշտության կերպարանք, ամեն եկեղեցի իր կերպարանքն ունի։ Հոգեգարստականները թույլ չեն տալի մազերը կտրել, այն ժամանակ, հիմա կարողա թույլ են տալի, չգիտեմ, սաղ երկար մազերով են, հա, այն մեկը թույլ չի տալի եսի մինչ, տենց են, այդ կերպարանքները մեր եկեղեցին չգիտեմ ինչա, և էսա, ամեն տեղ ինչ-որ կերպարանքներ կա, և այդ կերպարանքները պահում ենք, մարդիկ կան եկեղեցում, որ իրանց այնպես են պահում, կարծես այդ եկեղեցու քահանան իրանք են, բայց սովորական հավատացի, ինչ-որ տեղեր ունեն հատուկ, գնում են, մտնում են այդ դասի մեջ, կանգնում են, սաղին ընդդեմ ինչ-որ դաս տիրակում, այդ հենց քահանան սկսում է քարոզել, թողում դուս են գալի ծխելու, իրանց աստծո խոսք պետք չէ, էլի, հենց քարոզը պրծնում է վազելով գալիս են ընդդեմ, բայց գիտեն ճիշտ ձեռները պահել հավատամքի ժամանակ, ոնց պահել, սենց ոնց, դե հիմա տենց մարդիկ կան, միշտ կան, սա աստվածպաշտության կերպարանքն է, ես չեմ դատում ոչ մեկին, ամեն մեկը իր ինչ մակարդակ ուզում է, այդ մակարդակով աստծո հետ շփվում է, հետի հետ, բայց ես ուզում եմ, որ մենք որպես հավատացյալներ աստծուն մոտենանք, այդ կերպարանքները մի կողմ գցենք, որպեսզի աստված սկսի մեր հետ խոսալ, որովհետև այդ կերպարանքը, երբ որ ես ինձ վրա վերցնում եմ, աստված չի խոսում իմ հետ, ինձ բավարարում է այդ կերպարանքը ինձ բավարարում է, և ինչպես չի աստվածը, ես պետք է գամ աստծո առաջ, այդ կերպարանքները, դիմակները, բան, մի կողմ շպրտեմ, որպեսզի աստված սկսի խոսալ հետս։ Աստված պաշտության կերպարանքը ունենալով, այսինքն կերպարանքը լինելու է, բայց դրանում եղող զորությունը ուրանալով, այդպիսիններից հետ քաշվի։ Եվ այդպիսինները, ասում է Պողոս առաքյալը, միշտ սովորում են, բայց ճշմարտության գիտությանը երբեք չեն կարողանում հասնել։ Միշտ սովորում են, բայց ճշմարտության գիտությանը երբեք չեն կարողանում հասնել։ Եվ եղել է, որ մենք, երբ որ նոր ենք դարձի եկել ենք մեր երկարամյա քրիստոնեական կյանք ունեցող եղբայրներից քույրերից հարցեր ենք տվել, այդ հարցերը պատասխանվել է, 20 տարի անցել, 30 տարի անցել, մարդիկ կան նույն հարցերը հլա հարցնում են։ Ինչի՞, որտեղ միշտ սովորում են, բայց չեն կարողանում հասնել ճշմարտությանը։ Գիտեք ինչի՞ չեն կարողանում հասնել։ Հեսա կարդամ, լսեք։ Որտեղ մարդիկ պետք է լինեն ինքնասեր, արծաթասեր, սրանք էսի չի թողում, որ մենք հասնենք ճշմարտությանը։ Նոր կարդաց չէ՞ Մարինե Մամոնայի մասին, Պավել Ֆլորենսկու այդ բանը, ինքնասիրությունը, այսինքն այդ էգոիզմը, արծաթասիրությունը, անբարտավանությունը, հպարտությունը, թույլ չի տալիս, որ մենք հասնենք ճշմարտությանը, արգելում է մեզ, սրանք արգելքներ են աստվածպաշտության և ճշմարտության միջև, մեր և իրանց այդ դրա միջև, հայորիս ծնողներին անհնազանդ, այս ծնողներին անհնազանդը շատ հետաքրքիր է, այսօր ամբողջ աշխարհում սատանան կարողացել է այս բանը բանանի,
համոզի, նույնիսկ քրիստոնյաներին է համոզել, որ երեխայդ մի դաստիրակի, տենց ճիշտ է։ Չնայած եթե չեն դաստիրակում, լավ է, մեկ-մեկ լսում ես ինչեր են դաստիրակում, ասում ես ավել լավ անդաստիրակ ես երեխեն մեծանա։ Գոնե կիմանաս անդաստիրակ է, էլի։ Անենց բաներ են դաստիրակում իրանց երեխեքին, սենց կանես, նենց կանես, բան, չգիտեմ, շուրջ, սրան կխփես, սրան կմորթես, աշկը կհանես, բան, ու լսում ես քրիստոնյային։ Հետո ասում ես եղբայր խես, ասում ա թող չխեղճանա, թող չխեղճանա։ Վերջերս մեր տուն հյուրեր եկան դրսից, իրանց հյուր գալուց առաջ մի անդադ ինձի նամակ էր գրում, Վարդան ինչ կլնի, աղջկաս հետ բան չանես, սենց չխոսաս, նենց չխոսաս, ինքը պադրոստը կա, պադրոստը ո՞նց արի։ Հա, դեռահաս է, բաներ ունի, մի քիչ սենց բաներ ունի, դուք ձեր երեխան այ մարդ, հիմա վերջը։ Ասի լավ, հետո էլի եկան, էլի սենց վերջի, 4-5 հատ նամակ գրեց, հա պատասխանում էի, ես կողմ են կող, վերջը եկան, եկան մեր տուն, ես երեխան, նորմալ երեխա, յա, ուղղակի չար մարդ էր ինքը, էլի, չար ասելով չարություն չէ, այլ չար մարդ էր, բան մի հատ բան էր մանգալի, մեկ էր սկսում էր, 14 տարեկան երեխա էր, ծոր 60 տարեկանը խոսքը։ Ես իմ մերը ինչ ասեց, մարդ իշկան ապուշ պտիլնի, որ սենց բան խոսաբաց է, լսում են։ Հետո էլ իրա դրանց ասի, ինչ անեմ, ձեզ տանեմ բան, ձեր հյուրանոցը, թե խաղաք սնցան։ Մարդ իշկան ապուշ բան պտիլնի, ասում է, հոգեկան հիվան պտիլնի, որ գա խաղաք, խաղաքում չվրա գնա հյուրանոցում նստի, բան ասեց, ինչ դաս է տալի, ես 54 տարեկան մարդ եմ, 13 տարեկան լակոտը։ Վերջը, դե հիմա իրանք գիտեն, իրանք իրանց պրոբլեմն է։ Ճիշտ է, ինձ սպասիբա, սպասիբա ասելով գնացին, ես նարային ասի, ես չեմ գտնում ես երեխեն հիվանդա, կարող է հոգեկան հիվանդա, բայց ավելի շատ ինքը չար մարդ է, իրա սրտի մեջ չարություն կա, չարությունը ո՞նց է բուժվում, ի՞նչ է գրած Աստծո խոսքի մեջ, գավազանով, դե գավազան մենակ ծեծը չի, ծեսն էլ, բայց դաստիրակելն է, գավազանը ուղղություններն են, չէ՞ ցույց տալի գավազանը։ Չեք դաստիրակը ձեր երեխուն, ինչ ասել է, ասել եք հա, բան, անուն եք դրել, հիմա էլ անունները կան, հոգեբանները ղեկավարում են, բան, մարդը մի հատ բան է անում, հոգեբանները ինչ-որ անուն են դնում դրա, այդ անունը դնելով մարդը կարա ինչ գիտես անի, այդ անունը վերցնում եմ իմ վրա, ես իմ ինչ եմ, մի հատ հիվանդության անուն եմ դնում, ու գա, ինչ ուզեր, իհայ քեզ բաները, ձեր երեխուն ծեծեիք, դաստիրակեիք, բան, մեծերի հետ խոսալ սովորացնեի, ու վսյո, երեխայի սրտում ասում է չարություն կա, գավազանը դա կհանի մենակ, չէ նոր մեթոդներով բան են արել, իրանց երեխուն դաստիրակել են, իրանց երեխեն էլ 13 տարեկանը վախը են մեկի տուն գնա, որ խայտառակ չլնեն, դե ինչ ասեմ, այս ածնողներին անհնազանդը, և համաձայն են իրանք սրա հետ, դու որ ասում ես երեխուդ հետ խիստ եղի, բան ասում են, վայ, դու որ երեխուդ հետ խիստ խոսացիր, 50 տարի հետո ինքը սենց կլնի, 60 տարի հետո, այս ինչ գիտեմ, այ 60 տարի հետո ինչ կլնի, կարող է մի տարի հետո մեռնում ա գնաց ժող, ես 60 տարի պետի մտածեմ իմ երեխու առաջ, ես չգիտեմ մեկուց ինչ ավնելու, ուրեմն Աստծո խոսքը ինչ որ գրած ա, մեր համար ա գրած, այդ հեքիաթները պահեք ձեզ, այս ա որ թույլ չի տալիս Աստծո Սուրբ Հոգին մեր մեջ գործի, մենք ավելի խելոք ենք, քան ստե Աստծո խոսքը, Աստված ասում է դաստիրակ երեխուտ, մենք ասում ենք չէ, ճապոնացիները իրանց երեխեքին ազատ են թողում, այդ ու ճապոնացի ես, ճապոնացի երեխուն գիտեք են ազատ թողում, նրանք ուրիշ սիստեմ ունեն մշակած դաստիրակության, ճապոնացի երեխեն 2 տարեկանից գիտի, որ ինքը դենց մի հատ բան արեց, որ ծիծաղացին իրա ծնողների վրա, վերջ, ու իրան տենց ա պահում հյուրերի մոտ, որ չծիծաղան իրա վրա, մենք հայ ենք չէ, մեր ծնողները գիտեն մեզի ոնց դաստիրակեին, ինձ լավ ծեծել են իմ ծնողները, ճիշտ են արել, այն վաղ իհարկե լավ չէր, այն վաղ փախնում էի, տեղ կար, մտնում էի ծակերը, բան, որ չբռնեն ինձ, բայց հիմա նայում եմ, քիչ են արել, մեկ-մեկը սխալվել են, հա ինչ կա որ, ոչինչ, ծնող ենք էլի, մեկ-մեկը սխալվում ենք, ես էլ եմ սխալ բաներ արել իմ երեխեքին դաստիրակելուց, չեմ ասում ամեն ինչ ճիշտ է, բայց գոնե չպտի Աստծո խոսքը փոխես ես իմ ինչերով։ Դրամայլ այս մարդիկ սենց են դառնում, դառնում են հպարտ, հայոյիշ, ծնողներին անհնազանդ, ապերախտ, անսուր, առանց բնական զգացմունքի,
անհաշտ, այդ օրերին չեն դաստիարակում, այս էլ է բնական զգացմունքից կորած։ Ասում է Աստծո խոսքը, ասում է ջայլամը անգութ է իր ձագերի հանդեպ, չէ՞, ձունածում է, թողում է անապատում, գնում է, սա բնական զգացմունք չունի, այսինքն մենք անգութ ենք մեր երեխեքի համար, մենք մեր երեխեքին դժոխք ենք արգում, իբր թե հավատում ենք հավիտենական կյանքին, բայց չենք հավատում մեր բանով։ Մատնի չանդուգն, գորոզ, ավելի հաճույքներ սիրող, քան աստվածասեր, աստվածպաշտության կերպարանք ունենալով, բայց դրանում եղող զորությունը ուրանալով, այդպիսիններից յետ քաշվիր, ասում է Աստծո խոսքը։ Ես ասած վերջերս աղոտք եմ անում, սայնց չեմ հիշում իշկան ժամանակ առաջ, Տեր Աստվածը ինձ 4 բան ասեց, կոնկրետ ինձ 4 բան ասեց, որ ես այդի պահեմ, 4 պատվիրան բանատվել ինձ, որ ես այդ պատվիրան պահեմ։ Աղոտքի ժամանակ մեկը ասեց ասում, Տեր Աստված, քո կամքը հայտնի ինձ, ինչի՞ չես հայտնում քո կամքը, որ ես անեմ, մոռանում եմ այդ բանը, չնայած գրել եմ, գիտեի, որ մոռանալու եմ, գրել եմ մոտս։ Եկեն Աստված հիշացնում, ասում է, այդ 4 բանը ասել եմ, էդի արա, նոր մնացածը կասեմ։ Մենք անընդհատ ուզում ենք նոր բան սովորենք, բայց չենք սովորելու, որտեղ մենք գիտենք Աստված ինչ ասել, մենք էս Աստծո խոսքը գիտենք, Աստված խորհուրդ է տալիս մեզ, պատվիր է տալիս, թե ինչ անենք, եթե չանենք, նոր բան չի ասելու մեզ։ Հիմա, այսօրվա քրիստոնյաները, անցյալ անգամ էլ ասեցի, Սատանա բռնող են, ներ բռնող են, կոդեր հաշվող են, վերջի ժամանակների իմացող են, սուրբ կյանք ա ուզում Տեր Աստվածը մեզանից, սուրբ կյանք, որպեսզի մենք կարողանանք աղ ու լույս լինենք մեր շրջապատի մեջ, եւ ամեն մեկս, եթե անկեղծ սրտով մոտենանք Աստծուն, Աստված կոնկրետ կասի իրան, ինչ ա ուզում իրանից, կոնկրետ քեզ կասի, ինչ ա ուզում քեզանից, ինձ ասել ա, 4 բան ասել, աշխատում եմ պահել այդ 4 բանը, երբ որ այդ 4 բանը կտեսնեմ, սկսում եմ պահել, 5-րդն էլ կասի, 6-րդն էլ կասի, Աստված բան չի, շատ շռայլ է, կծիպ չի, ինքը ամեն ինչ կան իր զավակներին ուղելու և ուղորդելու համար։ Դե լավ, մի պատմություն էլ պատմեմ, որ լավ նոտայով ավարտենք, մի քիչ ձայնս բարձրացրեցի, ոչ է, սենց մի քիչ ընտանեկան քարոս ստացվեց, հարազատական քարոս ստացվեց։ Եկեղեցում բանը, եպիսկոպոսը մահացել է, պետք է ընտրեն նոր եպիսկոպոս, եւ հավաքվել է ժողովուրդը, հավաքվել է հոգեորական դասը, եւ ուզում են ընտրեն նոր եպիսկոպոս, եւ բանը, այդ Գրիգոր Կեսարացին գնում է այդ Պոնտոսի քաղաքներին, այսինքն Սևծովի քաղաքներից մեկը, այդտեղ պետք է ընտրեն, եւ նայում է այս ընտրությանը, շուտ տարօրինակ մարդկանց են առաջարկում, որ ընտրեն, էլի, եւ ես ժողովրդին ասում եմ, ժողովուրդ, ես ո՞ւմ եք առաջարկում, որ եպիսկոպ, ասում եմ, հարուստ մարդկանց են առաջարկում, ասում եմ, ինչի, ասում եմ, եկեղեցին աղքատա, չի կարում իր եպիսկոպոսին պահի, իր ղեկավարին պահի, երեցին պահի, հարուստ ընտրենք, որ ինքը իրան պահի, էլի, մի խոսքով, համել մեզի օգուտ կլինի, բա։ Ես ասում եմ, չէ, տենց, ես հասկանում եմ, ճիշտ եք ասում, աղքատ եք, բան, լավ կլինի, որ հարուստ մարդ լինի, բան, բայց դա բան չէ, էլի, կրիտերիա չի, հա, չափանիշ չի, ուրիշ բաներ էլ նայեք, բան, հա, ինչ նայենք, ասում են, սրբազան, կարող է, բան, ածուխագործ Ալեքսանդրին ընտրենք, ուսենց ծիծաղում է սաղ ժողովուրդ, էլի, բան, ասում, այդ ով է, հլո, բերեք դենա, գրում բերում են, սև, մև, մարոտ, բան, մի հատ մարդ, կաչագար Ալեքսանդրի, գալիս է ներս, ես Գրիգորը հարցեր է տալիս սրան, սկսում է հետը խոսալ, խոսում, այս մարդը հանգիստ, խաղաղ, բան, պատասխանող, ասում է, տարեքը լսրան լվացեք մի հատ, տանում են բաղնիկ, լվում են, բերում են, մեկը սաղ ժողովուրդը տենում, ասում մի հատ առաքինի բան, դա երևում են, էլի, դեմքներից առաքինի բան մի հատ մարդ է, ասում է, Աստծով երդմցնում եմ քեզ, պատմի ով ես դու, պատմա, պարզվում է արիստոկրատ, միլիարդատեր, ես իմ ով է, մարդ է, այս Ալեքսանդրը, խոնարհության պատճառով, որ հպարտ չլինի բան, այդ իրա փողերով, ժառանգությունով, ես իմ ինչ, գնացեք աչակարություն անում, տենց սև, մրոտ բան, տենց ապրում է, ոչ մեկ չի ճանաչում իրան, ձեռ են առնում, էլ ասում են, սրանք, որ իմանում են, ասում այս է ձեր եպիսկոպոսը, եթե ինձ լսեք, սրանք ընտրեք, և հետաքրքիր է, որ լսում են, և միաձայն ընտրում են այս մարդում, որը եկեղեցու սրբերից մեկն է դառնում, ուրեմն
Սենց լավ բաներն էլ լինում, եթե մենք մեր չափանիշները փոխենք, աստվածային չափանիշներով ուրեմն շարժվենք, աստված մեզ մեր մեջից մարդիկ կանի, հենց ձեզ կօգտագործի աստծո թագավորությունը տարածելու համար, թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, ամեն։